Մոստնիցեմ ձեզ միանում, տեսեք ինչ վիճական, դեղ սեղան, շոր, որովհետև մաքրում եմ, մաքրող հեղուկներ, ստեղել մաքրող հեղուկներ, գիտեք ինչ տոնա, շուտով պատրաստվում եմ, մամայիս ու պապայիս դիմավորեմ, և այսօր իրենց համար տուն եմ վերցել, մի քանի օրից գալու են, չեմ ուզում տունը թողել առանց մաքրել, և որոշել եմ ամեն օր իմ ազատ ժամին գալ ու ինչ-որ մի բան անել, մինչև կգան, ասեմ, որ շատ ուրախ եմ, չնայած այս մասին ձեզ չէի ասել, բայց հիմա իմացեք, երևի մեկ էլ կհանդիպենք արդեն դիմավորելուց, կամ էլ չգիտեմ, երևի ամեն օր հենց է կա ինչ-որ գործ անելու, ձեզ հետ կկիսվեմ, հիմա պետք է ամբողջ տանը փոշիները լվանամ, խոհանոցը լվանամ, վարագույները չեմ կարող իջացնել, որովհետև շատ բարձր են, Հակոբը վաղը ինձ կօգնի, պետք է հանեմ, լվանամ, արթուկեմ, որովհետև ինչպես տեսնում եք, հարթուկած չի, իսկ ընդհանուր շատ լավ տուն է, շատ մաքուր, լավ նորոգած, հաստատ իրանք կհավանեն, թողել են, որ իմ ճաշակով վարձեմ, երկու սենյակա, այն մնացած սենյակը, հետո վերջում, որ արդեն պատրաստ լինի, անպայման մի օր սուրճ խմելուց կմիանանք ձեզ։ Բարի լույս իմ սիրուններ, մեզ մոտ ժամը 8-ն է, հենց նոր Հայաստանից ստացա այսպիսի մեծ հաթեթ, չգիտեմ, փաթեթ, պասելկանի, խոսքով իմացաք արդեն համեղ շոկոլադ տեսա, Grand Kenzie, իմ աղջիկներից էթերն է ինչքան հիշում եմ ուղարկել, հենց հիմա սուրճ եմ խմելու, գնում ու իրենով հանդես եմ, այստեղ լիքը կոսմետիկա է լինելու իրեն, այ հենց այս մեկը բացել եմ, չեմ դիմացել, Սիլվան Մալխասյան հայկական արտադրության լիքը պրոդուկտներ ունենք, պետք է միասին փորձենք, անպայման մոտորերս կհանդիպենք, ես էլ չեմ դիմանում գնացի, որ սուրճս խմեմ, մի հատ էներգիա ստանամ և ստորիով սկսեմ խոսել ձեզ հետ, պաչիկներ, մեզ մոտ ժամը 11-ն է, դե արդեն օր, որովհետև ժամը 8-ից արթնացել ենք, այսօր հասցրել եմ ապրանք ուղարկել Հայաստան իմ բյութի մարկետի համար, Հայաստանից նոր ապրանք ստանալ, սրճել, հիմա պիտի մի թեթև բան ուտեմ և դուրս ենք գալու տանից, պետք արագ վազենք, սկեսուրիս համար նվերներ գնենք, որովհետև վաղ իրացնենդյան օրն է, նաև նոր կոշիկներ է ուզում գայնան համար, ես ևս նոր կոշիկներ եմ ուզում, մի խոսքով պետք է տենց արագ հասցնենք, որ վերադառնամ, ժամը 2-ին իմ օնլայն դասն է սկսվում, հետո դրանից հետո պետք է գնամ էլի մամայիս ու պապայիս նոր բնակարանը մաքրելու, շտով լիքը լավ վլոգներ են լինելու մամայի հետ, ձեզ բոլորիդ լավ օր, բարի երեկո իմ սիրուններ, 15 րոպե առաջ ավարտեցի իմ օնլայն դասը, այսօր 5 ժամ պարապել ենք, որպեսի սովորենք ստվերաներկերի ճիշտ ռաստուրշով կան, հենց նոր մի կտոր բանկ էրա, լվացվեցի, ուզում եմ արագ այսօրվա իմ գնումները ձեզ ցույց տալ և վազել մամայի տունը մաքրելու, սկեսուրիս համար իրեն ինչ-որ պետք էր գնեցինք, կողքը նաև կար խանութ ֆիքս պրայս և մի քիչ այն կողմ գալամարտ, ձեզ էլի եմ պատմել գալամարտի մասին, ֆիքս պրայսի նման խանութ է, մի քիչ ավելի թանկ գներով և նաև կա տեխնիկա, լավ ամանեղեն, թավաններ, կացաներ, մի խոսքով շատ հետաքրքիր խանութ է, եթե ձեր մոտիկ կլինի, կարող եք գնալ և գալամարտից այս միջանոց թողել եմ, որ իմանաք ինչպես է գրվում, հա, ինչ տեսքում խանութը, գալամարտից գնեցի այսպիսի գեղեցիկ ափսեների տակ դնելու համար մամայիս համար իր սեղանին, խոհանոցի, կարծում եմ տեսել եք, որ իմ սեղանին էլ կա խոհանոցի և էլի նույն խանութից եմ գնել, ուղղակի իմը ոսկե գույնն է, սա մամայի խոհանոցի համար ավելի հարմար է, այ այսպիսի սպունգեր եմ վերցրել, չգիտեմ ինչ սպունգեր են, բայց ինձ հետաքրքիր էր, մտածեցի փորձեմ, այն նոր տարվա իմ գնած ափսեները, այդպես էլ ֆիքս պրայսի այն սիլիկոնե շոտ կան, հա, չի մաքրում, ուզածի պես, չգիտեմ, մաքրում, բայց բաներ կա, որ իրոք չի մաքրում, այ այսպիսի շոտ կան գտա, շատ ինքը սենց ձիկ, պինդ, հա, լավ կարծում եմ պիտի, որ քերի և մաքրի, տան համար այ այսպիսի դեկորը և տան բույրը, համովացնելու համար այ այսպիսի արոմա դիֆուզոր,
որպեսի դնեմ տանը, իսկ fix price-ից գնեցի այս տեսակ տուփեին ստացել, նոր շարքից է սա, սա վերցրեցի իմ սենյակի համար, որպեսի այստեղ տեղավորեմ բամբակե սկավառակները, բամբակե փայտիկներ եւ իմ սպունգերը, որոնք միշտ խնդիր են, թե որտեղ կարելի է իրենց դնել, որպեսի չփոշոտվեն, չկեղտոտվեն։ Եվ այ այսպիսի հրաշալի վազա, ծաղկաման, որը հրաշալի է, հրաշալի։ Կլրացնի տան դեկորը եւ կարելի նաեւ թարմ ծաղիկների համ դեպքում օգտագործել։ Դե ինչ իմ սիրուններ, ես երևի վազեմ, արդեն շունչս կտրվում են, չեմ համբերում, թե երբ պիտի հասնեմ, մաքրեմ ամեն ինչ եւ վերջացնեմ։ Սկեսուրիս ծնունդն է, գիշերը ժամը 1-ն է, մամայի տունը մաքրելուց հետո մտանք հարակի մեջ ծաղիկ կարանք ու եկանք։ Սիրուն թող այստեղ լրացնեմ ողջական տեսքը տան եւ նաեւ այս գեղեցկուհուն բացեցի եւ տեղադրեցի, նայեք ինչքան սիրուն տեսքա տալիս։ Եվ ասեմ, որ շատ աննուշ բույր ունի։ Բարի օր իմ սիրուններ, մենք տանը սուրճ խմեցինք եւ արագ եկանք մամային ու բնականանը մաքրելու։ Այսօր երրորդ անգամ եմ գալիս, տենց իմ հավեսին ամեն օր գալիս եմ 2-3 ժամ, գործս անում, թողում գնում եմ, հիմա մնացել է այստեղ խոհանոցի այս մեբելը մաքրեմ եւ սառնարանի միջյատ մանր-մունր պողկաները։ Որոշեցինք հաց այսօր այստեղ ուտենք, միայն սրճել ենք, ռավիոլի են բերել։ Նոր շենք է, իդեպ, ամբողջ շենքում տրելի ձեն են, բոլորը նորոգում են անում, տենց որոշեցի ռավիոլի եփեմ այսօր արագի մեջ։ Տան այ այսպիսի աղցան ունեի բանջարեղենով, թեթև, հիմա ուտենք ու կանցնենք գործի, հետո ընթացքում նաև սուրճ ջազվեն, սուրճի բաժակները, մի քիչ միրգ եւ կոնֆետներ։ Եմ եկել երևի թե կհանդիպեմ արդեն դիմավորելուց հետո։ Այ այս հենց արդեն դիմավորել են։ Այս լավ է, խոսանք։ Հայկական վիճակ, հեսա կոպենք խմում արդեն։ Սուրճը արդեն եփում է։ Բոլորը սպասում էին, որ պիտի դիմավորելը նկարեք, են էլ էտ ինենց մի հատ ձևը, որ ամենար էր, ասեմ, որ պարելով եվ շատ ուրախ եմ դիմավորել իմ ձևերի մեջ, ստեղն պապայի կաշան այդվում, ամենարավոտ ինքը կաշայա ուտում։ Մամայիս հետ եկել ենք Լենտա, տան համար առաջիկա մանր մունր բաներ գնելու, ինչը սկեսուրս հաց պատրաստի, որ գնանք հյուր, գնանք հյուր, մամ, իմ տուն գնանք հյուր։ Օր երկրորդ, ցերեկվա կոֆեն ենք հասցնում խմենք ես ու մաման, տղամարդկանց ուղարկել ենք իրանց գործերով, մենք պետք է վայելենք հեսա վերջապես, մենակ, ասեք, որ տղամարդիկ նույնիկ հոգնացնում են, ճիշտ մասած, մտել եմ գրինյով պիկարնյա, չգիտեմ, եթե դեր քաղաքում կա, կարծում գիտեք ինչքան համեղ է իրանց ամեն ինչը, եւ վերցրել եմ կրուասաններ շոկոլադով, տարբեր կրուասաններ ունեմ իրենք, հիմա պետք է մամայի հետ փորձենք սուրճով, այն ինչ պիտի ասեի, հետո երևի կգնանք Լերոա Մերլեն, մի քանի բան ունենք մանր մունր գնելու տան համար, այդպես, սիրուններ ջան, ես պասիվ եմ ամեն տեղ, որովհետև վայելում եմ ծնողներիս, եւ նույնը ձեզ եմ ցանկանում իմ աղջիկներ, եթե հեռու եք ձեր ծնողներից, թող որ նույնը զգաք այն ինչ որ ես եմ զգում հիմա, տեսեք ինչքան մեծ կրուասաններ են, ես մի հատը երևի մի 3-4 հոգի կարող են համտեսել, շատ սիրում եմ ամեն տեսքից։ Բարև իմ սիրուններ, մամայի հետ եկել ենք Իկեա եւ մի քանի մանր-մունր բաներ ունենք գնելու, մտածեցի մի քիչ էլ ձեզ հետ կիսվեմ, այն ինչ որ ինձ դուր է գալիս այստեղ, որովհետեւ քանի անգամ է արդեն գալիս եմ այս հիպերմարկետ նկարելու եւ նշում եմ, որ ես շատ եմ սիրում այս խանութը, եւ շատերը, իհարկե շատերը, չէ, ու գրողներ կան, որ ես չեմ սիրում այդ խանութը, անորակ է, ուղղակի Իկեային ասել անորակ է, մի քիչ անհասկանալի է, ինչու, որովհետև միլիոնավոր տեսականի ունի եւ բոլոր խանութներում էլ կան եւ որակով, եւ անորակ պրոդուկտներ, եւ ապրանքներ, եւ այլն, եւ այլն,
իսկ սովորական խոհանոցային պարագաներ, ապսեներ, բաժակներ եւ տենց լիքը բաներ, նա ես մոմեր եմ գնում, նկարիների համար ռամկաներ, շատ բաներ, դա անվանել անորակ, ուղղակի, չգիտեմ, զարմանալի է ճիշտ ասած։ Ապսեները շատ նորմալ են, ես հենց նոր Instagram-յան իմ story-ում ավելի մանրամասն կիսվում եմ հիմա եւս մի քանի բանով, այստեղ կկիսվեմ եւ հանգիստ կարելի օգտագործել։ Իհարկե, նաեւ նշեմ, որ IKEA-ն ունի եւ որակով եւ անորակ, օրինակ, կահույք։ Դա էլ կա, կա լավ որակ եւ ոչ եւ վատ որակ։ Այնպես որ պետք է իմանաք ինչ գնել։ Օրինակ ես շատ եմ սիրում այսպիսի հասարակ ապսեներ ամենօրյա օգտագործման համար, նայեք, աղցան կարելի է պատրաստել եւ վայելել, ինչու՞ չէ, ինչ պարտադիր է, որ ինչ որ, չգիտեմ, նախշեր լինեն։ Հասարակ ապսեներ ամենօրյա օգտագործման համար եւս շատ եմ հավանում։ Հենց հիմա երևի մի քանի հատ կվերցնեմ ամենօրյա դեսերտի համար, որտեղ խմորեղեններ շատ են պատրաստվում եւ ինձ շատ է դուր գալիս։ Սեղանին դնելու ապսեների համար այսպիսի կարմիր գույն, չգիտեմ ինչ են իրենք կոչվում, այստեղ ասում են անձեռոցիկներ, եւս շատ է ինձ դուր գալիս։ Ապակյա այս ամանները, որոնք կարելի օգտագործել եւ ջերոցում պատրաստելու համար, եւ ոչ ջերոցի արկե կարելի աղցաներ պատրաստել, էլի շատ գեղեցիկ կլինի արագի մեջ ինչ-որ վիտամինային վարունգով, լոլիկով, ինչ-որ հիմա սեզոնն է, արդեն կարելի է լիքը այդտենց համար բաներ պատրաստել, տարբեր չափսերի, ինչ չափս ուզեք։ Այս չափսը ես շատ եմ սիրում, օրինակ թվորոգը իր մեջ պահել սառնարանում, կա նաեւ տարբեր այսպիսի կափարիչներ, կարող եք վերցնել կամ չվերցնել, կա կլոր տեսակը այսպիսի, կա ավելի կարճլիկ քարակուսի տեսակը, շատ սիրուն են։ Այստեղ արդեն այս որակն է, իմ կարծիքով երևի թե կավ չի, բայց կավի տենց տակարված է։ Կեքսեր կարելի է թխել, պիրոգներ տվորոգով եւ մուրաբաներով, շատ էլի գեղեցիկ կլինի։ Եվ այս սրա մեջ կարելի է կարտոֆիլը մսով տապակել։ Նախորդ անգամ Instagram-ով էի կիսվել եւ այս ամաններն էի ցույց տվել, աղջիկներից շատերը գրել էին, որ իրենք են օգտագործում, շատ համեղ է իր մեջ ամեն ինչը ստացվում փայտից այս ամանները։ Ես շատ եմ սիրում իր մեջ ամեն ինչ պատրաստել, ուղղակի հրաշքա աղցանները առավելի եւս այսպիսի ամանտեսը էլի շատ հավանեցի, կարելի էլի շատ հետաքրքիր աղցաններ մատուցել եւ նաեւ ասեմ ինչ որ տենց տակ կերակուրներ մատուցել։ Ես ահավոր շատ եմ սիրում այս տեսակը եւ հիմա ինչի չեմ գնում, ինձ հազիվ եմ պահում, երբ որ կոհանոցը կվերանորոգենք, կփոխենք սեղանը, նոր այդ ժամանակ ես իրենցից կվերցնեմ։ Այնքան էլ բնական են ու ուխ, անուշոտով շատ սիրուն են։ Աղջիկներ ջան, սա IKEA-ի նոր տեսականին է, նայեք, իմ սուրճի բաժակները շատ եք սիրում, գիտեմ, շատերը եք գրում, եւ շատ նայեք, նման է գույնով, մուտ կացնեմ, լավ, իր գույնով, այդ հին, հա, հնաոճ տեսակին։ Այստեղ նաեւ բաժակները կան, ինչքան գեղեցիկ են, բայց ապսները պետք է առանձին գնեք։ Ապսեներ փաստորեն չկան, կան այսպիսի փոքր չափսի, սրանք ավելի շատ դեսերտի համար են, նրանք կարծում եմ պետք է առանց ապսե օգտագործել, բայց ես դեմ չեմ, ասեմ այս չափսի ապսեյով, եկեք մի հատ փորձենք, հեսա դնեմ, սա այստեղ, տակ, եվ գնացինք, սա էլ այստեղ, շատ լինի, քիչ չլինի, ինչ վատ է, որ կարելի այսպես դնել եւ դեսերտը կողքը ու համտեսել։ Օրինակ ես եկել էի հատուկ, որ այս կոլեկցիան տեսնեմ, ոսկեգույն, սրանք էլ են նոր, իմ ընկերուի արածներ ձեր բերել, նկարեցին եւ շատ եմ հավանել, իսկ հիմա սպասում եմ, որ ինքը օգտագործի եւ ասի որակ ինչպիսին են, որովհետեւ բոլոր գնաց ոսկեգույնները իրենց գույնը վարի են գնում։ Այնպես որ արագ շան սպասում եմ, որ ինձ հետո ասես ոնց է, որ ես էլ գնեմ։ Օրինակ, ահա որ շատ եմ սիրում այս անձեռոցիկների համար նախատեսված ինչը, ոստով կան, այն որ հասնում եմ տեղ ու մոռանում եմ իր անունը, եւ այս կուտեղը իմ ամենասիրելին է, ասեմ, որ ես
Իրենցից ունեմ, բայց այստեղ չեմ եւ անպայման այստեղի համար եմ գնելու։ Այսօր չեմ գնելու, որովհետեւ ես հետո եմ գնելու, արդեն նշել եմ ինչի համար։ Օրինակ ամենօրյա հյութի համար ես այսպեսի այս տեսակի բաժակներ եմ շատ սիրում, որ համհասարակ են, համ էլ կարծում եմ վատ չեն նայվում, փոչիկով փոքրիկ, այդ են ամենահասարակներից էլ չեն, այն որ սովորական հյուր ունես, պետք է հավեսով նստեք այն ամենօրյա ձևով հաց ուտեք, ինչու՞ չէ, հյութի համար այսպիսի բաժակներ կարելի է դնել։ Հասա իմ ամենասիրելի բաժինը, մոմեր։ Գժվում եմ, գժվում, նայք ինչքան սիրուն մոմեր կան, նաև մոմակալեր կան շատ գեղեցիկ, այսպիսի շատ հետաքրքիր, եթե ձեր բնակարանը թույլ է տալիս այսպիսի մոմակալին շատ գեղեցիկ կլինի, ձեր ինտերիերը կլրացնի, նաև շատ եմ սիրում այսպիսի մոմակալեր, ի դեպ ֆիքս պրայսում 10 անգամ էժան կար 3 հատ է, իհարկե ստեղին է մի քիչ ավելի ամուր է, կա այսպիսի տեսակ, որ այդքան էլ չեմ սիրում, այս տեսակը սիրում եմ հասարակի մեջ, շատ-շատ գեղեցիկ տարբեր տեսակի հասարակ մոմեր, ովքեր որ շատ են օգտագործում, նայեք ինչ գեղեցիկ որոշում է տված, վազայի մեջ կարելի է իրան օգտագործել և որպես ծաղկաման, և որպես մոմակալ, սրանք վաղուց կան, նայեք ինչ գեղեցիկ են, ափսոս որ ես հայերեն չգիտեմ այս ամեն ինչի անվանումները, բայց շատ-շատ սիրում եմ, շատ կանաչի սիրահարներ, այսպիսի վազայելի, որ կարելի օգտագործել նաև մոմակալ, ես էլ եմ ի դեպ շատ սկսել սիրել այս կանաչը, ուղղակի հաճելի է շատ աչքին, նաև սա շատ դուրս եկավ, ինչքան լավն են։ Այսպիսի մոմակալ ֆիքս պրայսից իր մեծ չափսն եմ գնել, հիշում եք, չէ՞, բայց այդտեղ շատ թոնկ են, քան ֆիքս պրայսինը, բաժակների մեջ հենց մոմեր տարբեր գույների, նայեք, փոխել են ի դեպ առաջ միայն հասարակ սովորականներն էին, մինչև հիմա տանը ունեմ, իսկ հիմա մի քիչ ավելի սենց ձևավոր են դարձրել բաժակները, այսպիսի կափարիչներ են, որոնք ծածկում են մոմերը, մոմը կարելի է բաժակով և իր վրա փակել, բաժակով միացնել, այսպիսի ինձ հա, ինչ արել, ես ցուկում եմ ով ստորի եք մտել, ստորիով տեսել, հա, նոնան ա զանգել մամայիս, հարսս, ասում ես արդեն գիտեմ, որ դու Իքեայում եք, իմ Instagram-ով ա տեսել, որտեվ ես համաստեղ բլոգ եմ նկարում, համ էլ Instagram-ով ստորիներ, գնացինք, բարելույս իմ սիրուններ, երեք մամայի հետ վերադարձանք, բավականին ուշ էր և ինքը սիրուն բաներ էին գնել, իր համար բաժակներ, շատ սիրուն թեյի համար սեղան գնացինք փոքրիկ, սպիտակ գույն, եղբայրս պետք է հավաքի, ես էլ վերցրեցի էլի մի քանի մանր բաներ, որ այդքան էլ էկրանային չի լոգարանի համար, իսկ խոհանոցի համար վերցրեցի այս համարները համեմունքներ լսնելու համար, կարծում եմ տեսել եք, որ ես ունեմ, ես շատ շուտ եմ փոխում, որովհետև այս կափարիչները մի տեսակ լավ տեսք չեն ստանում, բայց շուտ ասել եմ երևի մի հեսակտի ծաղեք է, 2 տարին մեկ էլ, 2 տարի առաջ եմ գնել, այս 4 հատը 129 ռուբլի և կարծում եմ, որ կարելի է այդ գնով թույլ տալ, շուտ փոխել, ոչ թե վերցնել, ցամա օգտագործել, այն որի վիճակը որ վատանում է, իրանց տարակում եմ պահում, ուրիշ համեմունքներ եմ լցնում, իսկ այս նորերը դնում եմ արդեն խոհանոցի այդ մեվելի վրա, այսպիսի ամաններ վերցրեցի, որ ինվրցինների ամանները փոխեմ, եթե տեսել եք, ինվրցինների ամանները էլի IKEA-ից են, էլի երկաթից, սովորական պլաստմասը չեն, որտեղ պլաստմասից շատ կան հիմա այս նույն տեսքի, ովքեր որ նայում են, գիտեն պլաստմասը, և որոշեցի փոխեմ, նաև ասեմ, որ սրանք ավելի լայն են, քան նախորդները, և ավելի շատ վրցին է տեղավորվում այս մեկ ամանի մեջ, սրանք վրցիների համար չեն բնականաբար նախատեսված, վաճառում են ծաղիկների, հա, բնական ծաղիկների այդ բաժնում, որոնք կարող եք գնել և բնական ծաղիկի մեջ տնկել, արդ վրցիները տեղավորեմ, սրանք տանեմ
խոհանոց եւ ֆազեմ մամայի մոտ սուրճնելու, որովհետեւ այսօր online դաս ունեմ, պետք է գնամ, հասցնեմ 2 ժամ նստեմ եւ վերադառնամ։ Բարի օր, սիրուներ ջան, միչեվ եկա մամայիտուն, արդեն մաման իր եղած չեղածը դասավորել է, այն ինչ որ սենց առաջիկա անգամ ձեռքս որոշեցի ցույց տամ, այս մեր սեղանը։ Փոքր ակուրատնի սուրճ խմելու համար շատ թանկ չէր, 1300 ռուբլի։ Այս թեյի բաժակները վերցրեցինք 2 հատ, որ ամեն 3 մամայի հետ այս բոճկաներով թեյ խմենք, դե միշտ չենք վերցրել այնտեղից։ Սա այն անձերոցիկն է, որը գալամարտից էի վերցրել եւ կիսվել եմ ձեզ հետ։ Այս ամաններից վերցրեցինք շաքարավազի եւ սուրճի համար, նաեւ այս ադնարազվի անձերոցիկները դնելու համար այս պատստավկան։ Շատ հարմար է, կարծում եմ, բայց պիտի, եթե 2 հատ օգտագործվի, մյուսն էլ թղթից անձերոցիկների համար, պետք է մի քիչ ավելի ռուլոնը նեղ վերցվի։ Բարի երեկո եմ, սիրուններ, այնքան զբաղված եմ ու խարը, որ չեմ հասցնում ոչ մի բան նկարել։ Ռազի հետ եմ, Ռազին բոլորը ճանաչում են, չէ՞։ Հիմա ովքեր որ նոր են միացել իմ ալիքին, չեն ճանաչում Ռազին։ Ռազին միակ եւ անկրկնելի եղբայրն է։ 2 օրից թռնում է Պիտեր հետ։ Մամային ու պապային բերեց, հանձնեց, հիմա էլ տեղափոխվում է հետ։ Միչեվ տեսնենք իրանք երբ են գալիս։ Հիմա եկել ենք Պրաշալնի վեճերանելու։ Սկեսրայրիս մոտ ենք եկել ռեստորան, որ վայելենք իրա դուդուկը։ Եվ նաև համեղ բաներ համտեսենք, լավ երեկո անցկացնենք, 2 տանիքներով ենք, բայց Հակոբը մեզ հետ չի, ինքը աշխատանքի է։ Բարի լույս իմ սիրուններ, մեզ մոտ իսկական բարի լույս է, դրսում արև, Անուշ եղանակ, և հիշեցիք, որ վաղուց է յուղերով մազերի խնամք չեմ արել, եկեք միասին անենք, որովհետև վաղուց է նաև ձեզ հետ միասին չեմ արել, մի տեսակ շատ պասիվ եմ, մաման մանավանդ ոնց եկել է, միշտ իրար հետ ենք, ամեն տեղ գնում ենք, բայց նկարելու ոչ ժամանակ կա, ոչ էլ ճիշտ ասած տրամադրություն, որովհետև ես ուզում եմ այդ ռեալ ժամանակը, հա, այդ օրերը վայելեմ, ինձ գներեք, իհարկե հասկանում եմ, որ պետք է ամեն ինչով կիսվեմ, բայց հիմա մի քիչ պասիվոտ, այնինչ որ հասցնում եմ այդ պահին, տվյալ պահին կիսվում եմ անպայման, պատճեր եմ դրել իմ սիրելի պետիտվի արտիշոկ շուտինգ, այ այսպիսի պատճեր, հիանալի պատճեր են, շատ եմ սիրում, եթե կուզեք իրոք էֆեկտ, խոնավեցրած, թարմեցրած, կարող եք իրենց վերցնել, նաև ես շատ եմ սիրում Farmstay Gold իբր թե ոսկիով, բայց արտակարգ հիանալի պատճեր են, էլի ամեն տեղ չի լինում, հիմա գտել եմ մի տեղ, երբ որ սա վերջանա կվերցնեմ նա, իրականում մի հատ էլ ունեմ, նա էլ տենց այդքան շատ չեմ սիրում, խխունջով է, բայց մեկ-մեկ դնում եմ, ինձ մի թեթև ծակծկում է, ճիշտ ասած չգիտեմ ինչի, էլի պետիտվի շարքից է, անպայման ձեզ ցույց կտամ, տեսնեմ դուք ունեք դրանից արդյոք ձեզ ծակծկում է, թե ոչ, կամ կաշխատեմ նկարը այստեղ դնել։ Իսկ հիմա տան ինչքան յուղ ունեմ, իհարկե խնամքին վերաբերվող, որոնք պահում եմ լոգարանում, դրանք հավաքել եմ մի տեղ, որպեսզի միասին մի հատ սմես կոկտեյլ սարքենք եւ դնենք մազերին։ Նախ ես այդ յուղերը դնում եմ լավ եռման ջրի մեջ իրենց բանկաներով, որպեսզի յուղերը տաքանան եւ իրենց են կարևոր օգտակար ինգրեդիենտները, հա, եւ այդպես կան առաջ եւ ավելի լավ ազդեն իմ մազերին։ Եղունգներս կատաստրոֆ վիճակում է, ես կիսվել եմ իմ Instagram-յան սթորիում, շատ երկար բարակ, թե ինչ վիրահատություն են ինձ արել մատների սերտն, ու վիրահատություն չի իհարկե, այդպես կտրել են շատ խորը, առանց եղունգների եմ, կարծում եմ ձեզ ինչ-որ մի վլոգում պատմել է, որ նման խնդիր կա եւ պետք է համվի թող գելլակը, որ թողենք ինքը մի քիչ բուժվի եւ եկավ այդ պահը, ես որոշեցի իսկապես հանեմ եւ թողեմ, որ իրենք երկար են բուժվեն, բայց այս մասին ես անպայման կաշխատեմ լույսով նկարեմ, կատաստրոֆ վիճակա ճիշտ ասած, բայց ես ուզում եմ նկարեմ
նայ բուժման ընթացքը նկարեմ, թե ինչպես եմ բուժում, ասեմ ինչու նայ, որովհետև Instagram-ով շատ աղջիկներ արձագանքեցին, որ նախ համ եղել է կան աղջիկներ, հա, ու մոտ եղել է այդ վիճակը, կան աղջիկներ, որ հիմա այդ վիճակում են եւ չգիտեն ինչպես բուժեն, դրա համար ես աշխատում եմ եւ այնտեղ եւ նաեւ այստեղ YouTube-ով կնո պատմել, հա, ձեզ հետ կիսվել, որպեսզի դուք եթե ունեք նման խնդիր, կելակից հետո անպայման անեք նույն բաները, որպեսզի բուժվի, եւ մաքսիմալ իրար օգտակար լինենք։ Դե ինչ, ես հիմա յուղերը ձեզ ներկայացնեմ, դնեմ երմանջրի մեջ եւ անցնենք հաջորդին։ Ես տարիներ շարունակ շատ-շատ եմ հավանում միրոլայի յուղերը, կիսվել եմ ձեզ հետ, շատ-շատ լավն են իր յուղերը։ Այստեղ ունեմ ծիրանի յուղ, այստեղ ունեմ մինդալ նշի յուղ, այստեղ ունեմ նաև կոմպլիմենտի արգանի յուղ, որը օգտագործում եմ եւ որպես խնանք մազերիս լվանալուց հետո, խոնավ մազերիս, հա, իրեն դնում եմ ծայրերին եւ հետո հարդարիչով հարդարում եմ մազերս եւ նաեւ այսպես, որը պետք է անենք ամբողջական յուղերի կոմպլեքսով։ Այստեղ ունեմ կոկոսի եւ մակադամիայի յուղ, երկուսն իրարից ծամամաս չեմ հիշում, որ երկրից է բերել, հանգստանալու էր գնացել, դրա համար ուրիշ ամանի մեջ է։ Եվ այստեղ ունեմ ձիթապտղի յուղ, շատ-շատ պրիտրնի, սենց իսկական ձիթապտղի յուղ։ Դե ինչ, այսինք յուղերը հիմա տեղ կգտնեն մի առանձին ամանի մեջ, երմանջրի մեջ, մոտավոր 2 րոպե, եւ հետո կսարքենք արդեն այդ կոկտեյլը։ Դե ինչ, յուղերն արդեն տաքացել են, անցնենք առաջ այսպիսի տարայի մեջ, որ նախատեսված է մազերը ներկելու համար, կլցնեմ յուղերը։ Ես աչքը չափով եմ միշտ լցնում, օրինակ այս նշի յուղի մեջ շատ-շատ քիչ է մնացել, անկամ որ ես տակն է, ամբողջությամբ կլցնեմ։ Դատարկ տուփերինի հատ էլ մասնակից ավելացավ, ծիրանի յուղ, էլի աչքը չափով, կործնեմ հերիկա, ցիթապտղի յուղ, մյուս յուղը, կոկոսի եւ մակադամիայի, լավ չի հարվել, ոնց որ չէ լավ, եւ կոմպլիմենտի արգանի յուղը, իդեպ շատ-շատ եմ իրեն հավանում, շատ իրեն, որպես առանձին խնամք է, կլցնեմ մոտավոր 2 պիպետկա։ Մազերս պիտի լավ բարձր պոչ կապեմ։ Մեզ ամենակարևորը այս պոչն է, որը համեմատած վերևի ավելի շատ է վնասվում բնականաբար։ Նաև ուզում եմ նշել, որ յուղերով այս կոմպլեքս խնամքը ես անում եմ միշտ մազերս ներկելուց առաջ, ինչպես տեսնում եք, արդեն ներկելու ժամանակն է եւ պետք է լավ խնամեմ, նոր ներկեմ։ Ներկելուց հետո յուղերով չի կարելի խնամել, որտեղ մազերի գույնը շուտ է թափվում եւ մի տեսակ դենց ժանգոտվում է, իհարկե դա իմ բաց մազերի մասին է խոսքը, հա։ Դեն ջուղերը խարտեմ եւ անցնեմ քսելուն, եւ այսպես երկու ձեռքերով կքսեմ յուղը, մինչեւ տանս գործերը կանեմ, կվերջացնեմ մոտավոր մի 2 ժամ եւ կգնամ լողանալու։ Միանգամից նշեմ, որ այսպիսի խարումներ չի կարելի մազերին անել։ Ձերքերս ամբողջությամբ յուղ են, մազերս նույնպես, իրենք պատրաստ են խնամվել, իսկ ես վազեմ իմ գործերն անեմ, հետո գնամ լողանամ, սիրունանամ եւ շարունակեմ իմ ուրախ օրը, բաճկներ եմ անում եւ ձեզ նույնպես մաղթում եմ լավ օր։ Եկել եմ մամայի տուն, հացը կերանք, կոֆե խմեցինք, մի քանի ժամ անցավ, հիմա արևածաղիկ են կերևազրկում հարսուս կեսուրի տակ։ Մամաս ասեց, այ նայ, մի քիչ տրամադրություններս բացենք։ Ոնց եմ հավանում ես կեսուր մամային։ Ինչ լավ է, չէ՞ խաղում։ Դեմ կալերը։ Բալյուսիմ սիրուններ, հենց հիմա պետք է հայկական այսպիսի սուրճ վայելեմ, առաջին անգամ ճիշտ ասած երբեք չեմ տեսել այս սուրճը, եւ չգիտեմ այն իրոք արդյոք Հայաստանի սուրճը, թե այստեղ են պատրաստում իրեն ու դենց Հայաստանի տակ ուզում են սղացնեն, կուզեի, որ դուք ինձ օգնեք եւ իմանայի հաստատ սա հայկական սուրճը, թե ոչ։ Հիմա պետք է սուրճս վայելել ընթացքում նաեւ եղունգներս խնամեմ,
Այս յուղը ինձ խորտվեց մատնահարդարը, ով որ մշակեց իմ յուղները, Ամալյան, էքստրակտ մանարդի է կոչվում, հիմա առաջին անգամ պետք է այստեղ ցույց տամ յուղներս, որպեսզի տեսնեք, թե ինչ են կարել իրենց հետ, չնայած որ ամբողջ պրոցեսով ես կիսվել եմ իմ Instagram-յան սթորիներում, շատ-շատերին եմ տեսել, հնարավոր է դուք էլ եք տեսել, այսպիսի վիճակ այն յուղների վիճակը, տեսեք ամբողջական այն փոսընկած մասը, այսինքն դատարկ մասը, մենք կտրել և հեռացրել ենք, այսինքն ես չել, իմ մատնահարդարը, մյուս ձեռքը սահա, երեք այս մատներս են, և պետք է խնամեմ, որպեսզի այստեղը երկարի և լցվի։ Ամալյան բացատրեց, որ մենք կարող ենք իրա վրա գել լաքանել, բայց այդ դատարկ մասը միշտ կմնա, այսինքն ինքը երբեք չի անցնի, մինչև մենք չհեռացնենք յեղունգը։ Հիշում եք չէ, որ ձեզ ասել էի, որ Սաշան հիվանդացել էր, գնացել էր ուրիշ մատնահարդարի մոտ և իրա այդ բազայից վարվել էր իմ յեղունգի պլաստինան ու ինքը առանձնացել էր իմ այս մսից, տակը դատարկ էր, նախորդ վլոգերում նկարել եմ, բայց քանի որ պետք է տեղ գնայի, ծնունդ էի հրավիրվել, չէի կարող այս վիճակով, մենք որոշեցինք լավ կարճացնենք յեղունգս այն ժամանակ, Սաշան որոշեց, որ պիտի կարճացնի լավ, որպեսի չունենա ինքը տեղ շարժվելու, այսինքն երկարությունից, երբ որ երկարալինում, յեղունգը այստեղ այնտեղ կպնում և շարժվում է, այնպես որ եթե նման խնդիր ունեք, ավելավ է մի անգամից հիմա լուծեք, քան թե թողեք ամիսներով, ես մոտավոր 3 ամիս գնում էի, հանում էի, կարճացնում էի և վրան անպայման էլի գել լաք էի անում, այսինքն դեռ չէի ուզում սենց այս վիճակին հասնել, բայց հիմա արեցի, չգիտեմ, ճիշտ է ասացին, որ կարելի է նաև պոլի գել անել իրա վրա, գել լաք հետո դնել, բայց չուզեցի, մտածեցի ավելավա խնամեմ։ Այս յուղը կսում եմ արդեն մի քանի օր և պատկերացրեք տարբերություն, միանգամից զգում եմ եկել, այնքան շուտ ա ներծծվում յեղունգների մեջ, որ այն որ զգացում ա իրանք սոված են, իրոք սնուցման կարիք ունեմ, համենայն դեպս ես կարդացի օզիվներ և շատերը կողեմ այս յուղից, ընթացքով անպայման կկիսվեմ, որտեղ Instagram-ով ենքան աղջիկներ են գրել, որ նույն վիճակը իրանց մոտ ա, տեսնենք ինչ է լինում, որ անպայման դուք էլ սկսեք։ Այսինքն սիրուն տեղանումա, Beauty of Faust, Ростов-на-Дону Վերսայլաչ, Եկերան պիտիկյուրի, նաև սովորացնում է Ամալյան, սովորացնում է իմ Սաշային, պիտիկյուր։ Եսլ որ տեկի էտ կատքի, то их можно смело 80-100 сотка. А похуже 80? А похуже в Петрище набирать 80. Держишь именно вот этой частью, вот этим кончиком, и пошло именно по, как кожа. Ну да, видно ее. Пари орим сирюнер, мама и хэт воршенэнг, перчопец фикс прайс хаснер. Եվ այստեղ տեսա տարբեր տեսակների այս սամաններից, հիշում եք չէ, որ գնել էի 3 տեղանի, որի մեջ տեղադրել եմ իմ բամբակները, այսինքն ցույց չեմ տվել, ինչ եմ տեղադրել, անպայման ցույց կտամ, շատ սիրուն ա եղել, նայեք, այդ նույն սերիայից, այսպիսի աման էլի 3 տեղանի, որի մեջ կարելի է պահել վրցինները, կարծում շատ-շատ հարմար է, սովորական աղջիկան օգտագործման համար, ով չունի դիմարդայի նման մի 100 հատ վրցին, շատ հանգիստ կարող է վերցնել, նայեք, այսպիսի աման էլի շատ-շատ հարմար է, 3 տեղանի, բայց փոքրիկ են, ինվերսիացի նման մեծ չէ, դա կսա ինչ է, բաժակին սխորումի, հա, տեսեք էլի վրցինների համար, կարելի է նաև որպես անտամի խոզանակներին օգտագործեն, այսպիսի ամանը քիչ գներով թանկացել են, առաջ ավելի մալչերին, բայց այսպիսի ուզորներ չկան իրանց վրա, հա, ավելի գլատկ են, նու հարդ։ Հայելիները, որ արդեն ձեզ ցույց եմ տվել, ես գնել եմ այս ոսկե գինից, կա նաև արծաթագինը, գինը խնդրեմ այսքան,
200 ռուբլի, հայերիների տարբեր տեսականներ կան, սա էլ շատ հարմար է աղջիկների համար, ինչ-որ բան կարելի է պահել և ինչքան գիտեմ այս սա իջնում և փակում է այս տուփը, դա էլ լույսով է, էլ շատ հարմար է իր մեջ դիմարդարում անել։ Այս շատ եմ սիրում այս բաժինը, մոմը հիշում եք չէ, ցույց եմ տվել իմ միջանցքի կամոդի վրա, այս ամանն է էլի շատ հետաքրքիր, կային սրա սպիտակները, հիմա չկա, ես ուզում էի սպիտակը վերցնել հատուկ բանալիների համար միջանցքին դնելու, բայց ցավոք չկա էլ սպիտակը, այսպիսի մոմակալեր էլի շատ գեղեցիկ է մեկ, միանգամից իր անով է, այսպես ոտիկով կանգնում է, տանձը, հիշում եք իմ խնձորը, որ վերցել եմ, այդ շարքից է այս գույնն է մնացել, բորդո, տակ, նայք ինչ սիրում փոքրիկ ծաղկամաններ են, կարելի օգտագործել ինչ-որ շատ փոքր կոմպոզիցիաների համար, նաև ծնծաղիկի սեզոնն է հիմա, ինչու չէ կարելի փոքրիկ մի քանի հատ տեղավորել, թարմություն տալ, օրինակ խոհանոցին, այս ձևը կա եվս, նաև ինչքան լավն են, շատ ծնան, թե կուս այսպես հենց դեկոր դնել, ինչու ոչ, ուզում եմ մի քիչ ձեզ օճառները ցույց տալ, օրինակ ես շատ հաճախ գնում եմ այս օճառը, նաև իր սպիտակն է շատ անուշ, այս տեսակը, վատը չեն գիտեք, շատ ավելի թանկ օճառներ կան, որ սրան նման հաստատ չեն, սովորական չոր օճառներից պալմոլիվ, տեսեք դավ են ստացել, կարելի է վերցնել, գինե 55 ռուբլի պալմոլիվը մեծ չափսը, 77 ռուբլի, ես վրցիններին եմ հաճախ դրանցով լվանում, տան օգտագործման համար վերցնում եմ այս մեծ չափսը միշտ խոնավ անձերոցիկների, իմ օգտագործման համար վերցնում եմ մի ցելար ջրով, այս անձերոցիկները 50 ռուբլի, ուրեմն եք այս մեծը 77, իդեպ չեմ հիշում ձեզ ցույց եմ տվել թե ոչ, ֆիքս պրայսում, դե կարծում եմ շատերը գիտեք, որ այսպիսի պլասմոսե տուփեր տարբեր տեսակների կան, ինչի համար ուզեք և ես վերցրել եմ մի հատը թելերի համար և ամբողջ իմ թելերը տեղ են արել և վերցրել եմ դեղերի համար, նայեք դեղերի համար նախատեսված տուփը այսպես է պատկերված, մի անգամից հասկացվում է, որ սա դեղերի համար է, թելերի համար վերցրել եմ այս տիպի, իմը վարդագույնն է, հիմա չկա, էլ իր վրա թելեր էին պատկերված, նայեք սա էլ պատկերված է, իբր թե զարդերի է, բայց ինչու չէ շատ հարմար է, եթե շատ զարդեր ունեք և ինչ-որ պահարանի մեջ եք պահում, հայ դարակում, կարելի է շատ գեղեցիկ, մաքուր դասավորված սիրա մեջ պահել ու դնել դարակի մեջ։ Բաժակները ասեմ, որ շատ-շատ որակում են թեի և շատ գեղեցիկ տարբեր տեսակի ամեն անգամ ստանում են, չի կտկմբում, միշտ մի մեն տարբեր հետաքրքիր բաժակներ, մեկ ինչքան սիրում են դեղին են, մեկ, ինչքան լավն է ու շատ վառ, այստեղ կա այս տեսակը, միատայի երանգով, այսպես կորալ, սպիտակը եվս վատը չի, այս իմ սիրելին բիրժը, տորակոտը, շատ սիրում են, սուպնիցաների տարբեր տեսակներ, նայք ինչքան էլի հետաքրքեն, օրինակ ես շատ եմ սիրում, ճաշերը, հայ, ջրիկ, սուպերը, այսպիսի ամաններով մատուցել, մեր տունը չկային լայն տապակները, կարծում եմ սրանք շատ լավն են ու իրա մեջ նաև ճապոնական ուդոն, բրինց, այդպիսի բաներ եմ պատրաստում և մատուցում այսինքն, որ թե պատրաստում ծխալ ասեցի, այ այսպիսի տեսակ կա, այլի շատ հարմար չափսեն են, այս տեսակը կա, ես մնում նաև իր թեի բաժակները բանակսաշային, սրանցից գնեցինք նախորդ անգամ, ինչ շատ-շատ համամիտ կարծում շատ տեց հիտաքրքիրա։ Այստեղ նաև ֆիքս պրայսը նաև լունին արխից ինչքան տարբեր տեսակի ավսեներ է ստացել, այայն նրանք են շատ լավը, միատայի գույն, չգիտեմ մի տեսակ շատ է ինձ դուր գալիս, մի րոպե մոտիկից ցույց տամ, օրինակ ինձ համար շատ գեղեցիկ են, հիմա ամռանը նամանավանդ, տրամադրություն բարձրացնող, նաև ես շատ եմ սիրում այս բրենդի ավսեները, շատ նուրբ են, այսպիսի գեղեցիկ նաև ամաններ են ստացել, նաև շաքարավազի և սուրճի համար,
իր պատստավկայով, գյուղացի կարել է տեղադրել հենց խոհանոցի այդ մեբելի վրա, այդքան ժամանակա ասում են մեբել բարը ոչ մեկ ինչ չի ասում հայերեն, կահույք ես չիտես ինչի միշտ մտածում եմ, որ փափուկ այդ դիվան բազկաթորների մասին է խոսքը, եւ այ այսպես էլի աղաման, տղպեղի աման եւ անձեռոցիկի աման էլի շատ սիրում եք ավտինը, այս տիպի ամաններ մենք վերցրեցինք, Իկեայից 4 հատը 129 ռուբլի էր, այստեղ 3 հատը 99, այսինքն հա 99 ռուբլի, բայց այստեղ նաեւ կափարիչը ինչպիսին է, դրան նկարված է Իկեայի ամանը, բայց իր կափարիչը սովորական է. Այստեղ նաև կան ժամեր, այսպիսի փոքրիկ, սենյակում դնելու մանկական, հետաքրքիր են շատ. Ես իհարկե այդքան էլ ժամից իրաչեմ նամանավան սենյակում, երբ որ կտկտում է եւ ձայնին խանգարում է, որտեղ սիրում եմ բացարձակ լռության մեջ քնել, սիրում եմ, եթե հյուրասենյակ խոհանոց, ապա մեծ ժամացույցեր, բայց միգուցե ձեզ պետք է եւ ահա, նայեք, ասեմ, որ նաև շատ տարբեր տեսակներ են լինում